մենք բոլորս գիտակցում ենք, որ յուրաքանչյուր թանկացում, յուրաքանչյուր 1 դրամի բարձրացում, իհարկե դա լավ երևույթ չի եւ ազդելու է մեր բնակչության վրա։ Ուղղակի այլ ընտրանկային տարբերակ չունելու, որպեսզի մեր բնակչությունը կարողանանք տրանսպորտով ապահովել, սպասարկել եւ հետագայում եւս բարձրացնել տրանսպորտային սպասարկման որակը, հաշվարկների հիման վրա սահմանել ենք 150 դրամ։ Բավականին երկար ժամանակ քննարկվող տրանսպորտի ուղևարձի թեման վերջապես ստացավ հստակ պատասխան. 150 դրամ ավտոբուսների եւ միկրոավտոբուսների համար, 100 դրամ տրոլեյբուսների համար։ Սա ներքաղաքային ուղևորատար տրանսպորտի նոր սակագինն է։ Հենրիկ Նավասարդյանի փոխանցմամբ տնտեսվարողների հայտերում առաջարկված 140-ից 200 դրամ սակագնի միջակայքում ուսումնասիրությունների արդյունքում ընտրվել է ամենաարդյունավետ 150 դրամը։ Տրանսպորտի վարչության պետի հավաստմամբ տրանսպորտի սակագնի բարձրացումը հասունացել է տարիների ընթացքում, ինչը պայմանավորված է մեքենաների վառելիքի եւ պահեստամասերի թանկացմամբ։ Ինչի համար նախատեսվեց 150 դրամ բոլոր տրանսպորտային միջոցների համար։ Նախ Երևան քաղաքը իրեն առանձնահատկությունով այնպիսի քաղաք է, որ քաղաքի երթուղիներում տարբեր սակագներ դնելը դա նպատակահարմար չի։ Ինչի համար? Որտեվ երթուղիները գրեթե բոլորը ինչ որ չափով զուգահեռ մյուս երթուղի հետ աշխատում են եւ կրկնվում են։ Գրեթե երթուղիներ կան, որ 40-ից 50% իրար կրկնվում են։ Այս դեպքում, եթե մենք տարբեր սակագներ ենք սահմանում, այն երթուղին, որը ավելի թանկ սակագին ունի, նա գնալու է աստիճանաբար ոչնչացման, այսինքն փակվելու է, չի կարողանալու աշխատել։ Եվ այդ երթուղին, որը սպասարկում է որոշակի հատված, նրա փակվելու դեպքում այդ որոշակի հատվածի ազգաբնակչությունը կմնա առանց տրանսպորտային միջոցի։ Պատասխանատուները հավաստում են, գնի բարձրացման հետ զուգահեռ կբարելավվի նաև սպասարկման որակը։ Մի օրում դա չի լինի, որովհետև մենք եթե այսօր վաղը հենց անցնելուց հետո մենք երբեռնված միկրոավտոբուսները կանգնեցնենք եւ ժողովրդին իջացնենք, ասենք գնացեք ավտոբուս նստեք, այդ ժամանակ կարող է այդ աշխատանքը ձախողվի։ Աստիճանաբար մենք գնալու ենք այդ քայլերի պետավտոտեսության հետ, արգելելու ենք միկրոավտոբուսներով երբեռնված շարժվեն եւ դրա հետ զուգահեռ աշխատելու ենք ապահովել ավտոբուսների քանակ կամ միկրոավտոբուսների քանակ, որ մեր քաղաքացիները կանգառներում երկար չսպասեն։ Բայց չի լինի դա մի օրում, այլ որոշ ժամանակա հատվածա պետք։ Ինչ վերաբերում է հարցին, թե տնտեսվարողները լուրը մունջ աշխատել են վնասով, ինսավ ընկերության ղեկավար պատվական Միհրանյանը նշեց, որ իրենք գնի վերանայման համար դիմել են դեռևս 2008 թվականից։ Դեռևս 2005 թվականից ընկերությունն ուներ միկրոավտոբուս համար 121 երթուղին, որը այսօր գոյություն չունի։ Այսինքն 5 երթուղուց մնաց 4-ը, մեկը լուծարեցինք, որովհետև շահութաբեր չէր։ Ամեն ինչը թանկացավ եւ ստիփաց չենք պահել նման երթուղին, դիմեցինք քաղաքապետարան, որ հիման վրա պայմանագիրը չեղել արեցինք եւ լուծարեցինք երթուղին շահութաբեր չլինելու պատճառով։ Եթե բոլոր երթուղիները լուծարենք, այլապես երևի կմնանք ոտքով։ Մայրաքաղաքի բնակիչները, որոնք սարսափով էին սպասում այս նորությանը, նշեցին, չնայած սպասվող 200 դրամի փոխարեն շաբաթօրվանից վճարելու են 150 դրամ, ամեն դեպքում սա ևս լուրջ ազդեցություն կունենա նախատեսվող ծախսերի վրա։ Թանկացնում են ամեն բան առանց աշխատավարձներն ու կենսաթոշակը բարձրացնելու, դժգոհում են բնակիչները։ Երեխեքը ուսանող են, օր 3 տրանսպորտ են փոխում, ոնց պետք է տեղավորվեն։ Ժողովրդի ես չգիտեմ, քանի տոկոսներ վճարունակ նույնիսկ 100 դրամ վճարելու համար, այդ ժամանակ հարց 150 դրամը ինչպես պետք է վճարել ժողովուրդ։ Դա շատ վատ է, էլի։ Եթե 50% էլ ցանկանա, դա շատ վատ է, ժողովուրդը օգտվում է ամեն օր տրանսպորտից եւ դա արդեն անմիջապես կազդի ժողովրդի վրա։ Շատ վատ, հենց կարող աշխատանքի էլ չգնանք։ Այդքան որ կարող ազդի հացի փողից թանկ։ Վատ ազդեցություն կունենա։ Տրանսպորտը միշտ էլ օգտագործվող բանն է, ոնց կարա վաճածդի։ Ինչպես ժողովուրդն է ասում, մայրաքաղաքի բնակիչներն արդեն գիտեն իրենց գլխի գալիքը, իսկ մարզերում բնակվող հայաստանի քաղաքացիները դեռևս մնում են անորոշության մեջ, որ տրանսպորտի սակագինը կբարձրանա նաև այստեղ, հաստատ է։ Մնում է միայն պարզել, որքան։ Արփինե Գրիգորյան, Արտյոմ Սարգսյան, Երկիրն այսօր։